Ինչ վերաբերում է շտապ օգնության հետ կապված հարցերին, շտապ օգնությունը կանչվում է բացառապես կյանքին սպառնացող վտանգների դեպքում իրավունք ունենք կանչելու, որովհետև մենք ինքներս այստեղ լիցենզավորված բժշկական օգնություն սպասարկում մատուցող կազմակերպություն ենք, բժիշկներով, բուժքույրերով, հա, դեղամիջոցներով, որոնք առկա են։ Ու ոնց որ քաղաքացիական սեկտորում շտապ օգնությունը պիտի կանչվի կյանքին սպառնացող վտանգների դեպքում։ Շտապ օգնությունը ուր է տանում, դա շտապ օգնության բժշկի բացառիկ իրավասությունն է, ինքը պիտի որոշի, ու շտապ օգնության մասին օրենքը կարգավորում է, քաղաքապետարանի որոշումն է, թե չգիտեմ ինչ օրենսդրական, չեմ կարող ասել, բայց օրենսդրական կարգավորում կա, որ իրենք պետք է տանեն տարածքային առումով մոտ հիվանդանոց։ Ու այդ տրամաբանական, այսինքն կյանքին սպառնացող վտանգով, եթե ես շտապ օգնություն եմ կանչում, շտապ օգնությունը եթե տարավ հասցրեց Արմենիա, Երևանին ա մոտիկ, ճանապարհին հիվանդը մահացավ, շտապ օգնության բժիշկն ա պատասխանը, ասում է, եթե կյանքի ցուցում ա, այդքան ճանապարհ ուր ես առել գնացել։ Իսկ եթե համապատասխան բժիշկը չկա, Համապատասխան բժիշկը եթե չկա ու կյանքին սպառնացող վտանգ է, միևնույնն է, ինքը պիտի գնա բուժհաստատություն ամենամոտիկը, որտեղ գոնե ռեանիմացիոն ծառայություն կա։ Եթե կյանքին սպառնացող վտանգ չի, ընդամենը ինքը ուզում ա, որ գնա իրա հիվանդանոցը, դա արդեն պիտի պլանային կարգով, թույլտվության հիմքով, ինքը ասում է, ես ես իմ բժիշկը էս ա, կառավարության համապատասխան 825 որոշումով անձը իրավունք ունի ընտրելու իրա բժիշկը, իրա բուժհաստատությունը, եթե ունի բժշկական ցուցում, եթե բժշկական ցուցում չունի, դրա իրավունքը չունի, եթե կա բժշկական ցուցումը, այդ ժամանակ անձը իրավունք ունի ինքը ընտրելու բժշկին և բուժհաստատությունը, որը էլի լինելու է իրա միջոցներով։ Այդ ժամանակ արդեն թույլտվությունով կտանենք ու կտանի արդեն հիմնարկի ուղեկցող խումբը, ուղեկցող մեքենայով իրա ուզած հիվանդանոցը։ Ինչ վերաբերում է շտապ օգնություն ուրիշ հիվանդանոց վճարովի է, այո, բայց այդ մենք պատասխանատու չենք դրա համար, էլի եմ ասում, շտապ օգնությունը ունի իր իրավական կարգավորող օրենքները, նորմերը, որտեղ ասում է, որ եթե շտապ օգնությունը այդ հիվանդանոցից դուրս ուրիշ հիվանդանոց է, անձը պարտավոր է այդ ճանապարհի համար վճարի։ Անձը պարտավոր է վճարել, պետպատվեր չկա։ Պետպատվեր չկա։ Պետպատվերը կա շտապ օգնության համար, եթե շտապ օգնությունը տանում է իր հիվանդանոցը, իր տարածքային հիվանդանոցը։